Ելույթի համար խոսքը տրվում է Արցախի փրկության շարժում խորհրդի անդամ Աշոտ Սարգսյանին։ Հարգելի հայրենակիցներ, Շարժման նախաձեռնող խումբը նախորոք ծրագրի համաձայն կազմել ենք հայեցակարգը, որ ուզում են ձեզ դատին ներկայացնել։ Շարժման քաղաքական հայեցակարգը այն պայմաններում, որ ձևավորել են Արցախյան 44 օրվա պատերազմում զինադադարի կնքումից հետո 2020 թվականի նոյեմբերի 9-ին Ռուսաստան-Հայաստան-Ադրբեջան եռակողմ հայտարարության ընդունմամբ Արցախի ժողովրդին այլ բան չի մնում, քան համախմբել և հետամուտ լինել սեփական քաղաքականությանը։ Նման քաղաքականությունը նպատակ ունի պաշտպանել Արցախի անկախությունն ու անվտանգությունը։ Այդ քաղաքականության ձևավորման քաղաքական և իրավական հիմքը 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությունն է։ Քաղաքականության մշակման քաղաքական հիմքը հետևյալն է. Արցախի ժողովրդի Հայաստանի Հանրապետության հետ անվտանգ միջանցքի իրավունքի միջազգային ճանաչման փաստը, սեփական հողում բնակվելու և սեփական տարածքում խաղաղապահ ուժեր տեղակայելու իրավունք, քաղաքական և իրավական կարգավիճակ ձեռք բերելու իրավունք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնում, Արցախի Հանրապետության ղեկավարության անգործունյա և Ադրբեջանի ղեկավարության կամքին նկատմամբ հակվածության պայմաններում քաղաքականություն վարելու իրավունքը բնականաբար անցնում է Արցախի ժողովրդին և կարող է արտահայտվել ու դրսևորվել քաղաքական շարժման տեսքով։ Առաջարկված քաղաքական նպատակն է ապահովել Արցախի Հանրապետության փաստացի անկախությունը և նրա անվտանգության քաղաքական երաշխիքների ձևավորումը։ Նման քաղաքականություն վարելու հնարավորությունները բխում են եռակողմ հայտարարության դրույթներից, որում Ադրբեջանի ղեկավարությունը պարտավորվել է Ա. ճանաչել Լեռնային Ղարաբաղը որպես քաղաքական սուբյեկտ, Բ. հարգել Լեռնային Ղարաբաղում զորքերի շփման գիծը, Գ. ճանաչել և ապահովել Արցախի Հայաստանի հետ կապող միջանցքի անվտանգությունը, հաշվի առնելով Հայաստանի կողմից Արցախի ֆինանսավորման առկայությունը, Ադրբեջանի պարտավորությունների կատարումը ստիպելու ռազմավարությունը, կարող է ապահովել Արցախի փաստացի անկախությունը, նրա անվտանգությունը և ստեղծել միջազգային ճանաչման համար հեռանկարներ։ Հայաստանի կողմից Ադրբեջանի նույն պահանջների առաջադրումը պայման է ստեղծում շարժման գործողությունները Հայաստանի քաղաքական կուրսի հետ համաձայնեցնելու համար։ Կոնկրետ առումով այս քաղաքական ռազմավարությունը կարելի է բաժանել 3 ծրագրի. Ա. քաղաքականություն Արցախ-Հայաստան միջանցքի երկայնքով, Լաչինի միջանցք, զորքերի շփման գծի, ինքնապաշտպանության և անվտանգության իրավունքի ամրապնդման և պաշտպանության քաղաքականություն, Գ. Արցախի Հանրապետության փաստացի իշխանությունների ներկայացուցիչների վրա Ադրբեջանի ազդեցությունը չեզոքացնելու քաղաքականություն։ Ռազմավարությունը հիմված է քաղաքական պայքարի մեթոդների, տեղեկատվական քաղաքականության և դիվանագիտության վրա, շարժման ռազմավարական իրականացման մեթոդները, Ռուսաստանին և Ադրբեջանին օրինական պահանջներ ներկայացնելը և միջազգային հանրությանը դիմելը, ազգային ինստիտուտների և կադրերի հզորացում, Արցախի բնակության փաստացի անվտանգության ամրապնդում։ Հարգելի հայրենակիցներ, ես ներկայացնելով Արցախի փրկության շարժումը կուզենայի որոշ տեղեկություններ ներկայացնել մեր շարժման գործունեության մասին։ Ուրեմն դեռ փետրվար ամսին մենք հանդիպել ենք ազգային ժողովի նախագահի, ազգային ժողովի խմբակցությունների, բոլոր խմբակցությունների հետ, հանրապետության նախագահի հետ հանդիպումների ժամանակ նաև բարձրացրել ենք այդ Լաչինի միջանցքի հարցը, մասնավորապես հանրապետության նախագահի կոնկրետ ներկայացրել ենք այդ հարցի դրական և բացասական կողմերը, ըստ նախագահի այդ առավելություն է տալիս մեծ շեն և հին շեն բնակավայրերի զարգացմանը,
բայց մենք խնդիր առաջարկեցինք, որ բայց հակառակ դեպքում էլ ստացվում է, որ 3 բնակավայրեր են տեղահանվում։ Եվ ճիշտ ասած հարցի պատասխանը այդպես էլ մեզ չբավարարեց, նույնը տեղի ունեցել նաև ազգային ժողովում, պատգամավորական հաղթած կուսակցության, ազատ հայերենի խմբակցության պատգամավորների հետ, նրանց բացատրությունը ավելի զավեշտական էր, նա կրկին մեզ չբավարարեց, այնուհետև մի հանգամանք կա, որ կուզենայի բոլորին ներկայացնել, մենք շարժման խորհուրդը որոշեց, որ գնանք Արցախի բոլոր բնակավայրերում, ներկայացնենք մեր շարժման ծրագրերը և ազգը համախմբենք, նպատակն է եղել մեր հիմնականում համախմբել Արցախի, Սփյուռքի և Հայաստանի Արցախով մտահոգ քաղաքացիներին և համատեղ որոշելու մեր ապագա խնդիրները և լուծումներ առաջարկել։ Ուրեմն մենք հաջողությամբ իրականացրել ենք այդ աշխատանքները Մարտակերտի և Ասկերանի շրջանում, բոլոր գյուղերը գնացել ենք հանդիպել, համապատասխան փաստաթղթեր ներկայացրել, տեղեկատվական նյութեր ներկայացրել, սակայն Մարտունու շրջանում շատ հետաքրքիր միջադեպ է տեղի ունեցել, 4 գյուղ գնալուց հետո մեզ տեղեկացնում են, որ վարչակազմի ղեկավարը խստիվ արգելում է մեր այդ գործունեության շարունակելը։ Գնացել ենք հանդիպել առանց հիմնավորելու, առանց պատճառների, մարդը ասում է, ես արգելում եմ իմ տարածքում համապատասխան աշխատանքներ իրականացնելը, գնացեք Մարտակերտ և ասացիք Մարտակերտել են գնացել բոլոր տեղերներ, փաստորեն մեզ արգելել են իրականացնելու կարևորագույն գործառույթ, այն է համախմբել Արցախի բոլոր մտահոգ մարդկանց։ Իսկ ինչ մնում է մեր արդեն վիճահարույց հարցին, այդ ինչպես ասում են Լաչինի միջանցքին, Բերձորի, բոլորը մոռանում են, այդ թվում նաև մեր իշխանավորները, որ 1992 թվականին, երբ ազատագրվել է այդ Լաչինը, Լաչինի միջանցքը, անգամ Եվրախորհրդարանը ողջունել է, որովհետև այդ ժամանակ Արցախը գտնվում էր խոր բլոկադայի մեջ, և նույն, եթե հիշում եք, երբ ազատագրվել է Խոջալուն, որովհետև այդ ժամանակ եզակի կապն էր արտաքին աշխարհի հետ օթանավով, այդ ժամանակ էլ են ողջունել, որովհետև Արցախը արդեն էլ սով վիճակում էր, սովում էր, այդ է խնդիրը։ Հիմա հարց է առաջանում, երանախագահները այդ ստորագրել են համապատասխան փաստաթուղթ, որ 2023 թվականին կառուցվելու է ճանապարհը, այնտեղ հստակ նշված չէ կոնկրետ, եթե պայմանավորող կողմերը համաձայնվեին, ասենքան Հայաստանի Հանրապետությունը համաձայնվեր այդ ճանապարհը ներկայիս 5 կիլոմետրանոց մարդասիրական տարածքով անցներ, հնարավոր է, չէ տարբերակ, որ գյուղերը մնան, բայց այնպես է ստացվել, վերջին ժամանակներս բոլորն էլ արդեն հայտնի է, հեռուստատեսությամբ էլ ասեցին, Հայաստանի Հանրապետության վարչապետն էլ ասաց, որ այդ պլանը միասին չենք որոշել, ասինքն ինքը համաձայն չէ, Անվտանգության խորհրդի քարտուղարն էլ բացահայտեց, որ այդ ճանապարհի կառուցումը լիգիտիմ չէ։ Հիմա հարց է առաջանում, ճանապարհը արդեն կառուցված է, իսկ ով է երաշխավորել։ Դրա համար միշտ սովորաբար մենք սովորությունն ենք, չէ, մեղադրում ենք տարբեր պետությունների, տարբեր ազգերի, բայց մոռանում ենք, որ մեղքը հենց մեր մեջ է։ Փաստորեն ստացվում է, որ Արցախի Հանրապետության իշխանությունները պայմանավորվել են Ադրբեջանի իշխանավորների հետ։ Հիմա պայմանավորվել հասկացողությունը, շատ մեղմ հասկացողությունը, դա պայմանավորվածություն չի նշանակում, դա նշանակում է գործարք թշնամու հետ ի վնաս սեփական ժողովրդի։ Դրա համար մենք պարտավոր ենք բոլորս պահանջել, որ Հանրապետության նախագահը և մյուս պարտավորվող այդ պայմանագրի հետ կողմերը, այսպես կոչված, գան բոլորիս հաշվետվություն տան, այդ ոնց է եղել, որ այդպես է ստացվել։ Եվ բացի դրանից, ինչ է նշանակում գնաս քո հարազատ գյուղի բնակիչներին ասես տեղահանվեք։ Ոչ մի ադրբեջանցի այդ մարդկանց չի ասել տեղահանվեք։ Պատկերացնում եք, այդ մարդի գնա միջազգային, որ շատ դեպքում ասում են, չէ, գնացեք միջազգային ատեյաններին դատի տվեք, այդ մարդի գնան դատի տան, ադրբեջանը կանգնելու ասում ենք, այդ մարդկանց չենք ասել տեղահանվեք, ապա ցույցեք, որ մենք այդպեսի բան ենք ասել։ Պատկերացնում եք, ասում, զավեշտալի վիճակ է ստացվում, և ցավոք սրտի
մեր իշխանավորներն էլ կրկին պայմանավորում են, որ մի 5 օր էլ ուշացնեն, որ Բերձորի բնակիչները այնտեղից հանվեն։ Ասում զավեշտալի, ես չեմ հասկանում, իրոք մարդիկ հաշվի չեն առնում, որ իրենց ժողովուրդն է ընտրել եւ հաշվետու պիտի լինեն։ Ես որպես քրիստոնյա նաեւ զարմանում եմ, Աստու առաջին պիտի հաշվետու լինեն։ Ես իսկականից նորից կոչ ենք անում մեր իշխանավորներին դուրս գան իրենց ընտրողների, իրենց ժողովրդի առաջ եւ հաշվետություն ներկայացնեն։ Խոսքը վերաբերում է անվտանգության խորհրդի բոլոր մասնակիցներին, որտեղ բոլորն էլ համաձայնվել են այդ բանին, որ ասացինք, պայմանավորվածությանը։ Շնորհակալություն ուշադրության համար։